ծավալվել ես գարուն ողջ աշխարի վրա, բացել ես ինքդ քեզ, բացվել ինքդ քո դեմ, նման մի խոր երգի անհղացում գրված, որ միշտ նոր է թվում, թե պետ անգիր գիտեն։ Քո պարգևած պայծառ ու խոր խլրտումից հողը հիմա ծանր գոլորշով է շնչում, գետերն են դուրս ելել իրենց նախկին հունից, մինչ դեռ թռչունները հին բներն են թռչում։ Բացել են ծառերն իրենց թերթերնի լույս, կանաչներն են ծփում անսահման ու անսիր, և քո տաքուկ շնչից, քո ներշնչած սիրուց աղբյուրներն են երգում նման քաղցր լացի։ Ծավալվել ես այսպես ողջ աշխարի վրա, բացել ես ինքդ քեզ, բացվել ինքդ քո դեմ, նման այն խոր երգին անհղացում գրված, որ ինձ նոր է թվում, թե պետ անգիր գիտեմ։ Սաղարթների վրա ծիծառներ կան հիմա, գարնան շունչ կա հիմա, բուրմուն կանուշ, ծաղիկներն են լռում իբրև մի խոր իմաստ, որ զուլալ աղբյուրն է լոգթարգմանում, ու արոտներում խլրտում կա հիմա, փողոցներում խայտանք ու երուզեր, տարբեր հուզանք ունի հիմա ամեն մի մարդ, բայց միևնույն պահն է ողջ հուզել։ Վարարումով վայրի սիրտս լիքն է հիմա, սիրտս լիքն է հիմա, լի լալու չափ, և պահում է լեզուս մի անթարգման իմաստ իր խոր հուզումնավոր լռության տակ։ Փողոցների վրա քո խայտանքն է կախվել, լուր տարածվել ամեն մայթի վրա, փակ պատուհաները քո տակ շնչին բախվել, երկ փեղկվել են գարուն սրտիս նման, այնպես քաղցր է զգալ թևածումդ գարուն, այնպես քաղցր է ապրել հուզանքդ պերջ, որ խայտում է իմ մեջ իբրև բոսոր արյուն, շարժվում սրտիս խորքում երակիս մեջ։ Ես ուրախ եմ գարուն, ուրախ խնդալու չապ, բայց սրտիս մեջ ցավ կա լուր լացի պես, բախվել է քո շնչին պատուհանը իմ փակ, ու երկ փեղկվել գարուն իմ սրտի պես։ Գարուն նույնն ես նորից, նույնն է խայտանքդ անուշ, նորից զգում եմ ես ծանրությունը սրտիս, դու հուզում ես գարուն իբրև ծանոթանում, որ մոռացվել մի պահ արդ հիշվում է կրկին։ Բաց է սիրտս հիմա գարուն քո շնչի դեմ, եկ ողողիր սիրտս քո խնդությամբ պայծառ, եկ մոտեցիր, որ քեզ մոտիկ զգամ, դիտեմ իբրև մեռած ընկեր կրկին կենթանացած։ Այնպես ծանր է հիմա առանց նրա ապրել, գարուն քո խայտանք այն աշխարի վրա, որի գարնան համար նա իր կյանքը դրեց, իբրև մի երգ սիրո կարմիր արիամբ գրված։ Նույնն ես նորից գարուն, նույնն է խայտանքդ անուշ, նորից զգում եմ ես ծանրությունը սրտիս, դու հուզում ես գարուն իբրև ծանոթանուն, որ արցունք է կորզում, երբ հիշվում է կրկին։ Բայց այսու հետ կգաս գարուն ոչ այն հերթով, որով եկել ես դու ձիգ դարերից, այսու հետև կգաս իբրև ոչ լոգ զարթոնք, այլ իբրև չեղած մի տարելից, կգաս
կգասի փրև փարաբանում ու փարք նրանց համար, որոնք դյուցազնորեն ներկա կյանքով հարուստ եւ գալիքով հպարտ նահատակվել են մեռել, բայց չեն կորել նրանց համար, որոնք ձմռան ցրտերի մեջ գիտեին, որ գարուն նորից կգաս, որ չի կարող կյանքում լինել հավերժ ձմեր եւ մահվան դեմ կյանքը թույլ ու տկար. Նրանց համար, որոնք գիտեին, որ կգաս, եւ սփրելով կյանքում փայլ ու ժպիտ, կլինես նրանց գործած հերոսության վկա, եւ կորստի համար, վերքի համար սպի, կգաս, բայց ոչ իբրև լոգ բնության զարթոնք, ինչպես որ եկել ես ձիք դարերից, այլ թշնամու զենքով, մահին մահով հաղթող հերոսների համար մի տարելից, կգաս, բայց ոչ իբրև լոգ նորաբաց կակաչ, ոչ իբրև վարդ շուշան սիրի-սիրի, իբրև փարաբանում, հիշատակում կգաս, իբրև հաղթության տոն մայիսի ին։ Անմահները հրամայում են Գարնանային, պարույր սևակ։